Մոտ 30 տարի առաջ փոխանակման կարգով այն ժամանակ Մոսկվայի քաղաքումը ուղարկեց մեզ Երևան հայ երաժիշտների հետ հանդիպման եւ փառատոնի կազմակերպման համար։ Եվ այդպես մենք եկանք։ Փորձում ենք սպորտի պալատում։ Եվ այդ ժամանակ ես իմացա, որ իմ մեջ հոսում է նաեւ հայի արյուն, որ իմ հայրը կրել է Պետրոսյան ազգանունը։ Ինձ այդպես էլ ներկայացրեցին համերգին։ Մեծ հաջողություն ունեցա եւ քայլում է Երևանով փառատոնի կարևորագույն մարդու կեցվածքով։ Մոսկվայից եկած մի մարդ հասկացել էր, թե որքան եք դուք սիրում ձեր հայրենակիցներին, ովքեր կրում են հայկական ազգանուն։ Այդ համերգին ես ծանոթացա մի հմայիչ աղջկա հետ, ով Սերպանտին խմբի մենակատարն էր։ Այն ժամանակ խումբը շատ ճանաչված էր Հայաստանում։ Այդ հմայիչ աղջիկը ելույթ էր ունենում համերգին։ Այդ ժամանակ մենք ծանոթացանք, միշտ հիշել ենք միմյանց, բայց չենք տեսնվել այնքան ժամանակ։ Եվ ահա վերջապես մենք հանդիպեցինք։ Պարզվեց, որ նա շատ տաղանդավոր հեղինակ կատարող է։ Ես հիշում եմ, որ դեռ այն ժամանակ նա շատ տաղանդավոր էր, սակայն ժամանակի հետ դարձել է նաև շատ հետաքրքիր երգերի հեղինակ։ Ուզում եմ ներկայացնել նրան այս համերգին։ Երեք շատ լավ ելույթ ունեցանք միասին։ Դիմավորեք։ Так вот, хочу, чтобы вы встретили певицу из Еревана, она же исполнительница своих песен, Анаис, в прошлом её фамилия была Седрагян, а сейчас она просто Анаис. И придет весна, дождливая моя. Прошла любовь, прошла, но не совсем. Она горит во мне той маленькой свечой. Слезы под дождем. Мокрые, горячие слезы под дождем льются без конца. Слезы под дождем мои воспоминания, и от них куда-то, куда-то убегаю. Горит свеча, а с нею и любовь. Но моя весна останется со мной, и уйду я в дождь, где не видно слез. Он ждет меня. Слезы под дождем, мокрые, горячие. Слезы под дождем льются без конца. Слезы под дождем мои воспоминания, и от них куда-то, куда-то убегаю. Дождем